Mae'r bwanj yn mynd i'n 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 mynd ասել եմ իմ երկիրներով էլ եմ ասը, ոչ մեկին թույլ չենք տա, որ կարողանան նման արտահայտություն անեն, որ տղեկը զոհվել են անուն ոչնչի, անուն ոչնչի ոչ մեկն չի, տղեկը զոհվել են անուն հայրենիքի, անուն իրաց ազգային արժեքների, անուն մեզ բոլորիս, ու այսօր դրվի ասվի ու շարունակում է դեռել իր խոսակցությունը, ոչ որ այնօրն էր դրած հուկը դեմը կարդում, հիմա այսօր էլ է թազա մաս երկրորդն անուն, Տիկին Հակոբյանը, ինչ ա ուզում անի, մնացել էինք մենք ծնողներս, որ մեզի չէին կարում վատապանեին, չգիտեմ, վատ խոսքեր ասեին, ինքը անմիջապես իրա գործողություններով հենց արեց, որ հիմա արդեն ազգաբնակությունն է սկսի ծնողներին վատ խոսքեր ասել, որը անթույլատրելի է, ես էդի ասել եմ, բոլորն են լսել, ովոր հետևում է։ Մեր պահանջը մեր երեխեքն են, մեր պահանջը, որ կարողանան մեր գերիներին վերադարձեն, անետ կորածների հարցը լուծեն, բայց մի քանի օր առաջ ինքներդ եք տեսել ինչ կատարվեց գերիների ծնողների հետ, որոնք մարդիկ ամիս շաբաթով փորձում են մտնել իր հետ հանդիպման, ոչ մի ձևի թույլ չի տալի մարդկանց համբերությունը հատեց այն աստիճանի, որ արդեն սկսեցին գերիների ծնողներին բերման ենթարկել, հետո։ Եթե այսօրվա կառավարությունը ի վիճակի չի, իշխանությունը ի վիճակի չի, անգամ իր հաստատված գերիներին բերի, էլ ուր մնաց, որ անհետ կորածների հարց լուծի։ Սրանք ոչ մի բան չեն կարում անել, բացարձակ, զրո, զերո։ 8 ամիս առաջ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ մեր գերիները Բաքվի բանտերում պայքարում են Հայաստանի անկախության ու ազատության համար և ոչինչ, որ 2 ամիս է լավ է սպասում։ Արդեն 8 ամիս անցել է, պարզաբանում կա ու։ Պարզաբանում է Իրանից պետք է հարցնել, ցանկանում եմ, մենք ի՞նչ պարզաբանում ենք Իրանից։ Չէ, իրենք ձեզ, որևէ։ Իրանք ոչ մի տեսակ մեզ պարզաբանում չեն տալի, հակառակը փորձել ենք մի քանի անգամ ծնողներով էլ մտնել իր մոտ զրուցում, կոնկրետ իմ մուտքը էշենք խստի վարքեց։ Կոնկրետ իմ, որ քնիչ հանձնաժողովում պետք է ընդգրկված լինի, որ քնիչ հանձնաժողովի գործողությունների մասնակցել իմը ընդեղից հանված է, ես որ պտինդը չէ։ Ու ես երեսը համոզված եմ, որ դիմ անմիջապես է իրա հրանավորինը, որ Արսենը Ղուկասյան չմտի քնիչ հանձնաժողովի։ Ինչի համար են ձեզ այդպես վերաբերվում։ Ես շատ են սիրում դրամ, ինչի մանատը, դի էլ իրան հարցրել։ Պայքար ինչ մեջոցներ գործողություններ եք տեսնում անհրաժեշտ հիմա, հա, երբ… Պայքարի սենց ասեմ, մենք տարուք ես պայքարեցինք տարբեր ձևերով, փողոց փակելով, ես անել, բայց հասկացանք, որ տես չեն կարա։ Պայքարի միակ ձևը պետք է ժողովրդը վերջապես հասկանա, կանգնի ոտի ու պայքարի ամեն մեկը իր համար, յուրաքանչյուր, անց ինքի իր համար, իր ազատության, իր ծնողը պետք է պայքարի իր զոհված երեխու համար, ծնողը պետք է պայքարի իր անհետ կորած երեխու համար։ Պայքարը տենց է, մարդիկ պետք է կանգնեն, համախմբեն, առանց համախմբում մենք պայքար չենք։ Միայն համախմբումն է մեր պայքարը, որ համախմբենք, կարան արդեն համախմբած ժողովրդը, միասնական ժողովրդը, որ կարա այս հարցերը լուծի։ Իսկ եթե ասենք 20-30 հոգով, ես ասում եմ, չեմ էլ ճիշտ եմ ասում, 30 հոգով մենք հարց չենք կարա լուծել, 50-ով, 100-ով չենք կարա։ Ժողովրդը պետք է կանգնի, հասկանա վերջապես ուր ա տանում այս իշխանությունը իրաց։ Պատրաստ եք ապրիլի 5-ին միանալ և համախմբվել ընդդիմության շուրջ։ Ամսի 5-ին պատրաստ եք միանալ հանրահավաքին ընդդիմության հայտարարած և համախմբվել։ Եթե մինչև ամսի 5-ը ամեն ինչ հանգիստ ընթանա, հա, եթե մինչև ամսի 5-ը կրուկ փոփոխություններ չլինի, որը որ սաղսը տեղյակ ենք այսօր ինչա սահմաններում կատարվում, ինչ կուտակումներ է կատարվում, եթե մինչև ամսի 5-ը պատրաստ չսկսի, հաստատ կլինի։ Բայց եթե մինչև այդ աստված մի արած, թե պանիկա չեմ տարածում, դու հեսա չասեն, այսինչ պանիկա չէ, պանիկա չեմ տարածում, գնահատում եմ այսօրվա վիճակը։ Ուղղակի մենք արդեն 20-թվականի պատերազմի, եթե մենք զգուշացված լինեինք, տեղեկացված մի քիչ լինեինք, մենք կարող ենք ավտիշ որ մի բան անեինք, որ այս քանակի, այս հազարավոր զոհերը չունենայինք, ինչ-որ մի ձևով մեր երեխեքին հրկեին կամ գնային իրանց կողքը կամ եւ այլ, չնայած գնացողներն են, բայց սաղսը գիտեք, դեռ չեմ ուզում անդրադառնալ, բոլորս են լավ տեղյակ են, ինչ է։ Իսկ հիմա տեղեկացված են, որոշակի չափով գիտեն, փորձում ենք ամեն ինչ անել, որ գոնե երկրորդ սերիա այսպես ասած չկրկնվի, այն ինչ որ կրկնվել եղավ 20-ը, գոնե դա պետք չթույլ տանք նոր զոհեր,
պետի թույլ չտանք, բոլորից դա պարտը, բոլոր հայ ազգի պարտը, որ երկրորդ սերիա չլինի։ Ադրբեջանի առաջարկած 5 կետերի մեջ Հայաստանի իշխանությունը որևէ անընդունելի բան չի տեսնում, ասում են, որ կետեր են ավելացրել, հետագայում այդ կետերը կոչվեցին հայեցակետեր, ձեզ համար այդ կետերի մեջ անընդունելի բան կա արդյոք և ձեր կարծիքով… Ես ասեմ, ընդհանուր չեմ ուզի կետերի Yes, I'm going to go to the hospital.